Նիկոլ, դու պետք է հասկանաս մի կարևոր բան, որ եթե աշխարհի բոլոր թիկնապաներին էլ բերես, եթե աշխարհի բոլոր ոստիկաններին էլ բերես, միևնույն է դու այլևս ապահով չես։ Ինձ, Գորին, մեր ընկերներին բոլորիս որևէ մեկից պետք չի, որ օրինակ քեզ սպանենք, մենք դա չենք ուզում, որովհետև դու պետք է ապրես երկար, դու պետք է ցուցմունք տաս, դու պետք է մատնես բոլոր քո հանցագիցներին, դու պետք է պատմես այն ամեն ինչը, ինչը արել ես այն տագանկինի հետ, ում հետ դու կարողացար մեր երկիրը, մեր հայրենիքը վաճառել եւ մեր եղբայրներին այրունը թափել, դու պետք է այդ ամեն ինչը պատմես եւ պետք է այդ ամեն ինչի համար պատասխան տաս, բայց դու հիշիր մի բան, որ տասնյակ հազարավոր մարդիկ կան արդեն միայն Հայաստանի Հանրապետությունում, որոնք իսկապես երազում են կոմա եւ ցանկացած պատնեշ մի օր կճեղքին եւ քո դեմ կկարգնեն Թելերյանի պես եւ կանեն այն ինչը պետք է անեն։